Անկյունգում առած 3 հեռուստանկերության եթերում լուրերի հունիսի 28-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հունիսի 27-ին ընդունել է որոշում Լոռու և Տավուշի մարզերում 2024 թվականի մայիսի 25-ից 26-ը տեղացած հորդառատ անձրևներով պայմանավորված հեղեղումների պատճառով հայտարարված աղետի գոտիների տարածքներում ագրոպարենային ոլորտում գործունեություն իրականացնող տնտեսվարողների համար աջակցության ծրագրի շրջանակում վարկի մարման ժամկետը երկարաձգելու մայր գումարի կամ տոկոսադրույքի մարման համար լրացուցիչ արտոնյալ ժամկետ սահմանելու մասին։ Համաձայն ֆինանսական կառույցներից ստացված օպերատիվ տեղեկատվության աղետի գոտիների սահմանված տարածքներում տնտեսվարողների կողմից ձեռքբերված վարկային պորտֆելի մնացորդը գնահատվում է շուրջ 150 միլիոն դրամ։ Յուրաքանչյուր շահառուի մասով երկարաձգման ժամկետը պետք է գնահատի ֆինանսական կառույցը։ Ֆինանսական կառույցի կողմից աջակցությունը կտրամադրվի համայնքի ղեկավարի կողմից տրված տեղեկանքի հիման վրա մարզպետի հաստատմամբ։ Միաժամանակ ծրագրի Լոռու և Տավուշի մարզերի աղետի գոտու տարածքներում ագրոպարենային ոլորտում գործունեություն իրականացնող այն շահառուները, որոնք տեղացած հորդառատ անձրևներով պայմանավորված հեղեղումների պատճառով ունեցել են տվյալ վարկի մասով հանրագումարային 60 օրվանից ավել ժամկետանց պարտավորություններ կամ ֆինանսական կառույցի հանդեպ ունեցած ժամկետանց պարտավորությունների հետևանքով վարկը ստանդարտ 10-ով դասակարգվածք չէ, մինչև վարկի մարման կամ արտոնյալ ժամկետի ավարտը դիտարկվում են որպես ծրագրի շահառուներ։ Հայաստանի Հանրապետության կառավարության գումարած հերթական նիստում ընդունվել է որոշում, որով նախատեսվում է 2 միլիարդ 314 միլիոն 386 հազար դրամ ուղղել ավարտված և ավարտվող շինարարությամբ 93 մանկապարտեզ գույքով ապահովելուն։ Մանկապարտեզների համար պետք է ձեռք բերվի շուրջ 122 անուն գույք, ինչի նպատակով Հայաստանի Հանրապետության մարզպետարանների կողմից արդեն իսկ մեկնարկել են գնման հայտերի մշակման աշխատանքները։ Մասնավորապես Լոռու մարզին կհատկացվի 244.729.2 հազար դրամ 14 մանկապարտեզների համար գույքի ձեռքբերման նպատակով։ Այդ թվում սուբվենցիոն ծրագրով Ալավերդի համայնքի Մեծայրում բնակավայրի մանկապարտեզին 14.357.5 դրամ, Ճոճկան բնակավայրի մանկապարտեզին 14.405.5 դրամ, Շնող բնակավայրի Հեքիաթ մանկապարտեզի Քարքոփի մասնաճյուղին 4.817.6 դրամ, Ալավերդի քաղաքի թիվ 6 մանկապարտեզին 42.428 հազար դրամ։ Հունիսի 27-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների երկու կոնգրեսական ներկայացրել են մի բանաձև, որով Ադրբեջանին դատապարտում են Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության դեմ էթնիկ զտումների արշավ իրագործելու համար, հաղորդում է Ամերիկայի հայկական համագումարը։ Ադրբեջանի ցեղասպան արշավը հայ ժողովրդի դեմ շարունակվում է կրոնական, պատմական և մշակութային վայրերի շարունակական ոչնչացմամբ, ինչը լավ փաստագրված է Կովկասուս Heritage Watch-ի կողմից հայտարարել է Ամերիկայի հայկական համագումարի կոնգրեսական հարաբերությունների գծով տնօրեն Մարիամ Խալոյանը։ Մենք անհամբեր սպասում ենք աշխատել կոնգրեսականներ Էշուի և Սմիթի հետ Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների խախտումները բացահայտելու և ոչրագործներին պատասխանատվության ենթարկելու համար։ Բանաձևում նկարագրվել է արցախահայության նկատմամբ առանց դրդապատճառի բռնությունը սկսած 2022 թվականին Լաչինի միջանցքի դաժան 10-ամսյա արգելափակումից մինչև 2023 թվականի լայնածավալ ռազմական հարձակումը, որը խլեց հարյուրավոր զինվորների և խաղաղ բնակիչների կյանքեր և հանգեցրեց ավելի քան 120 000 տեղահանվածների, ովքեր բախվելով հետագա էթնիկ բռնությունների սպառնալիքին լքեցին տարածքը որպես փախստականներ, Ադրբեջանի հարձակմանը հաջորդած երկու շաբաթների ընթացքում։ Ընդգծվել է նաև հայ ռազմագերիների և գերեվարված քաղաքացիական անձան շարունակվող անարդար ազատազրկումը քաղաքական դրդապատճառներով, մեղադրանքներով կամ ընդհանրապես առանց մեղադրանքների, ինչպես նաև հայկական մշակութային ժառանգության օբյեկտների ոչնչացումն ադրբեջանական ուժերի կողմից, որոնք համակարգված ոչնչացրել են հայկական մշակութային ժառանգության վայրերը Լեռնային Ղարաբաղում, ներառյալ եկեղեցիներ, վանքեր, գերեզմանատներ և այլ մշակութային հուշարձաններ։ Բանաձևում ընդգծվել է Հայաստանում փախստականների ճգնաժամին արձագանքելու համար մարդասիրական օգնության չափազանց անբավարար քանակությունը և դեռ չեն սահմանվել Ադրբեջանի նկատմամբ պատասխանատվության խելամիտ միջոցներ Լեռնային Ղարաբաղում անմարդկային շրջափակման և էթնիկ զտումների արշավի համար։ Եզրափակելով բանաձևը, ներկայացուցիչների պալատը դատապարտել է Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացված վայրագությունները, որոնք իրենցից ներկայացնում են էթնիկ զտումների գործողություններ, ընդգծել է Արցախի հայ ժողովրդի համար լուրջ մարդասիրական աջակցություն ցուցաբերելու անհրաժեշտությունը, կոչ արել վարչակազմին նպատակային պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի կառավարության պաշտոնյաների նկատմամբ, որոնք մեղսակից են մարդու իրավունքների ոտնահարումների, և արգելել Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական օգնությունը համաձայն ազատության աջակցության ակտի 907 բանաձևի։
Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցել նախագահի թեկնածուներ Բայդեն, Թրամփ նախընտրական առաջին հեռուստաբանավեճը, որը հեռարձակել է CNN-ը։ Դեբատը մեկնարկել է առանց ընդդիմախոսների ձեռքսեղման, իսկ բանավեճի ընթացքում քաղաքական գործիչները անողոք քննադատություն, նույնիսկ վիրավորական արտահայտություններ են հնչեցրել միմյանց հասցեին։ Հեռուստաալիքը, որն ավանդաբար համարվում է դեմոկրատական կուսակցության, ասել է, թե Բայդենի քաղաքական թիմի հենարանը, վկայակոչելով սեփական աղբյուրը, նշել է, որ ԱՄՆ-ում դեմոկրատական կուսակցությունը Նախագահ Ջո Բայդենի ելույթից հետո խուճապի մեջ է։ Միջդար Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբը հայտարարել է, որ հեռուստաբանավեճի շրջանակում հաղթանակ է տարել գործող նախագահ Ջո Բայդենի նկատմամբ։ Այսօր երեկոյան Ամերիկայի նախագահ Թրամփը բանավեճում պատմական լավագույն ելույթն ու հաղթանակն է ցույց տվել ընտրողների լսարանին, հստակ հասկացնելով, թե ինչպես է նա բարելավելու յուրաքանչյուր ամերիկացու կյանքը, ասվում է շտաբի հայտարարության մեջ։ Ջո Բայդենի անկարողության պատճառով մեր երկիրը ներսից կրակի մեջ է, մենք գտնվում ենք երրորդ համաշխարհային պատերազմի շեմին, բայց Դոնալդ Թրամփին նախագահ ընտրելով առաջին իսկ օրվանից կարող ենք շտկել դա և վերադարձնել ամերիկյան երազանքը, հայտարարել է ԱՄՆ նախկին նախագահի նախընտրական շտաբը։ Միացյալ Նահանգների ներկայիս նախագահ Ջո Բայդենի և Սպիտակ տան նախկին ղեկավար Դոնալդ Թրամփի բանավեճի հեռուստադիտողների 67%-ը հաղթանակը շնորել է հանրապետականին։ Դեմոկրատ նախագահին աջակցել է հարցվածների 33%-ը, այս մասին հայտնում է միջոցառման կազմակերպիչ CNN-ը։ Ըստ հեռուստաալիքի հարցվածների 57%-ն ասել է, որ չի վստահում Բայդենի երկիրը ղեկավարելու ունակությանը, իսկ 36%-ը վստահում է Թրամփին։ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկ նորերս հայտարարել է, որ ԵԱՏՄ-ն և Եվրամիությունն անհամատեղելի են ուղարտադրածաշրջանային խաղացողների մուտքը Հայաստան իր հետևանքներն է ունենալու։ Այսինքն իրենք դա թույլ չեն տալու, կամ Հայաստանը պետք է ընտրություն կատարի, թե իր տեղը որտեղ է։ Քաղաքագետ տնտեսագետ Հրանտ Մելիքյանը հրապարակի հետ զրույցում ասել է, որ Եվրամիության հետ Հայաստանի առավելագույն տնտեսական հեռանկարն առայժմ դեռ շատ համեստ է։ Սա այն իրողությունն է, ինչը կա, որը մենք կարող ենք փաստել Վրաստանի կամ Ուկրաինայի փորձով մինչ պատերազմի սկիզբը, կամ Մոլդովայի փորձով։ Այս երկրների տնտեսական զարգացման փորձն այնքան էլ հաջող չէ, ի տարբերություն իրենց, Հայաստանը ունենալով բարդ տնտեսական պայմաններ, շատ լուրջ տնտեսական աճ է ապահովել հենց Եվրասիական միության շնորհիվ, այդ թվում նաև Եվրասիական գոտում լինելով այս պահին Ռուսաստանի ստանդեն պատժամիջոցներ կիրառելու պարագայում, եւ որ Հայաստանը ստանձես տրանսպորտային կամ տրանզիտային դեր, ասել է Միքայելյանը։ Հայաստանի տնտեսության մեջ զգալիորեն մեծ է կապը Ռուսաստանի հետ, եւ Ռուսաստանի Դաշնությունը հիմա հարցը հետեւյալ կերպ է դնում. Դուք ուզում եք տարանջատել ռազմավարական եւ տնտեսական համագործակցությունը տնտեսական համագործակցությունից, Ռուսաստանից օգուտ քաղեք, իսկ ռազմավարականն արդեն շեղել եք Ռուսաստանից։ Եվ Ռուսաստանի դիրքորոշումը հետեւյալն է. եթե Հայաստանը դուրս գա հապկից, ապա Ռուսաստանը ճնշելու է, որպեսզի Հայաստանը դուրս գա նաև Եվրասիական միությունից։ Սա կարելի այդ տեսանկյունից դիտարկել, որ Ռուսաստանը ճնշելու է, որ Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գա, բայց այստեղ երկրորդ կոմպոնենտն էլ կա առհասարակ, Եվրասիական միությունը և Եվրամիությունն իսկապես անհամատեղելի են, որովհետև դրանք ազատ տնտեսական գոտիներ են, և եթե կա մի երկիր, որն անդամակցում է երկու միություններին, ապա այդ երկրի միջոցով վստահական մոխրագույն ներգրում է տեղի ունենալու, և առանց որևէ դրույքաչափի Հայաստանով եվրոպական ապրանքները կներհոսեն Եվրասիական շուկա, Եվրասիական ապրանքները կներհոսեն Եվրոպական շուկա, և դա ընդունելի չի լինի։ Այստեղ տնտեսական մրցակցության խնդիր կա, այլ շուկայի պաշտպանության խնդիր և այլն։ Եվրոպական խորհրդարանի բոլոր խմբակցություններից մի խումբ պատգամավորներ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ՝ ի պատասխան հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության վերաբերյալ Ադրբեջանի և Ռուսաստանի քննադատություններին, բացասական արձագանքին ու սպառնալիքներին։ Պատգամավորներն իրենց հայտարարությամբ շեշտադրել են, որ մարտունակ և ժամանակակից ինտեխնիկայով սպառազինված բանակ ունենալը ցանկացած երկրի ինքնիշխան իրավունքն է։ Բրյուսելում Արմենպրեսի թղթակցի փոխանցմամբ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները նշել են, որ Ռուսաստանի և Ադրբեջանի ռեժիմների կողմից Հայաստանի հասցեին հնչեցված մեղադրանքները, թե վերջինը հարավային Կովկասում հակամարտություն է հերարում, եւս մեկ անգամ փաստում է, որ երկու երկրների միջև արկա է դավադրություն, որը դեռ 2023 թվականի սեպտեմբերին հանգեցրել էր Լեռնային Ղարաբաղի ավելի քան 120 000 հայերի էթնիկ զտմանը։ Եվրախորհրդարանականները զարմանք են հայտնել, որ ավտորիտար եւ ագրեսոր երկրները, ինչպիսիք են Ադրբեջանը եւ Ռուսաստանը, դատապարտում են Եվրոպական միության անդամ երկիր Ֆրանսիային, ձգտելով օգտագործել արկա տարաձայնությունը, հակասությունները երկրների ներսում կամ երկրների միջև, որպես սեփական պատահապաշտ նպատակներին հասցնելու գործիք։
Ռուսաստանցիներն այս տարվա հունվար հունիսին արտերկրի քաղաքներից ամենաշատը մեկնել են Երևան, իսկ Ռուսաստանի Դաշնության ներսում Մոսկվա տեղեկությունը հայտնում է Ռիա Նովոստին հղում անելով ճանապարհորդությունների պլանավորման 1-2-3 ծառայության վերլուծաբաններին։ Տարվա առաջին կիսամյակի ամենապահանջված արտասահմանյան ուղղությունը դարձել է Երևանը։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք մեկնելու համար ձեռք է բերվել ավիատոմսերի 8.8%-ը և նույն ժամանակ այս ուղղության պահանջարկը 1 տարու նվազել է 1.3%-ով, ասել են վերլուծաբանները։ Ռուսաստանցիները նվազեցրել են Ստամբուլի ուղղությամբ ճանապարհորդությունները գրեթե 3%-ով, բայց թուրքական քաղաքը 7.6% մասնաբաժնով այնուամենայնիվ հայտնվել է երկրորդ տեղում։ Հայտնի ուղությունների եռյակը եզրափակում է Բաքուն 5.9%։ Պահանջված ուղությունների ցանկում են նաև Մինսկը, Դուբայը, Թբիլիսին, Տաշքենտը, Բիշկեկը, Օշը և Դուշանբեն։ Մարզային և համայնքային լուրեր։ Լոռու մարզպետարան Ղազարյանը Ալավերդու համայնքապետ Դավիթ Ղումարշյանի ուղեկցությամբ հունիսի 26-ին այցելել են Սանային Կայարան թաղամաս, հետևել այստեղ ընթացող ջրամատակարարման և ջրահեռացման համակարգի հիմնանորոգման աշխատանքներին, զրուցել բնակիչների հետ։ Այցը կատարվել նաև Թումանյան փողոց, մարզի ղեկավարը շրջայցը շարունակել է Աղթալայի կամրջի մոտ, հետևել երկաթգծի հատվածում տարվող ամրացման աշխատանքներին, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման հետ կապված հարցերով զրուցել կամրջի մոտ ծառայություն իրականացնող ոստիկանների հետ։ Արամ Ղազարյանն այցելել է նաև Քարկոպ բնակավայր, մաքրման աշխատանքները Քարկոփում ավարտական փուլում են։ Լոռու մարզպետը զրուցել է բնակիչների հետ, պատասխանել նրանց հարցերին։ Մարզպետը տեղեկացրել է, որ քննարկվում է հեղեղումների ստուժած բնակիչներին և տնտեսվարողներին փոխհատուցում տրամադրելու կարգը։ Փոքր այրում բնակավայրում վերջին 2 տարում խոզապուծությամբ զբաղվողները շատացել են։ Գյուղացիների համար բիզնեսի ու հատկապես ագրոբիզնեսի հաջողված օրինակ է Ռուսաստանից վերադարձած Սպարտակ Աղաբեկյանը, ով արդեն մեծ տնտեսություն ունի ու զարգացման հստակ տեսլական։ Սպարտակի տնտեսության ու նրա պլաններին ծանոթացել է Մերի Կոլոլյանը։ Մոտ 20 տարի հայրենիքից հեռու ապրելուց հետո Սպարտակը վերադարձավ գյուղ ու որոշեց դաշտավարությամբ զբաղվել։ Հենց առաջին տարում կարկտահարությունը հիասթափեցրեց, որոշեց խոզաբուծությամբ զբաղվել։ Երկրորդը ավելի լավ է ստացվում, բայց հողնել չի թողնում։ Գիտեմ, թե կոմպլեքսի դաշնոբուց։ Եվեն անեն, եւեն, եթե գյուղումն ընկել իհարկե։ Խոզաբուծական տնտեսությունը 30-ից ավելի մայրացու ունի, վաճառքը ամենալուրջ խնդիրն է։ Դրսից ներգրված խոզի միսնի շուկայական արժեքով տեղացի արտադրողի գործին վնասում է, դուրս թողնում մրցակցությունից։ ԵԱՏՄ-ից մենք շատ բաներով օգտվում ենք, խոզաբուծությունը օրինակ շատ դժվում է։ Ասենք Ռուսաստանի մսի գնի հետ չենք կարա կանկուրիրովը տանենք։ Այսօր էտա մեր հիմնական խնդիրը, դե որակի հարցով մեր է ավելի որակովա, բայց ժողովրդը հիմնական է գնին աննայում ու դրա համար էտա խնդիրը, բայց դե իտեղ ոչ մի բան նույնիսկ կարավորությունը չկա, ինչ կարա անի, եթե ինքը ներկրում են հենց Ռուսաստանից, էլի այդ ԵԱՏՄ-ի կանոնները երևի թե թույլ է տալի, որ իրանք այդքանն անում են։ Հիմա այլ վաճառքի կենդանիներ ունի, ասում է, արդեն 2 տարի է այրումում ու հարևան գյուղերում անասնապահությամբ զբաղվողները շատացել են, մսի իրացումը դժվարացել։ Մի ամիս հերթ եմ կանել Ղասաբի մոտ, որ հասնի ինձ հերթը, ես միսը տամ։ Այսինքն և ժողովրդն են քիչ առնում, և խոզնա շատ։ Մանավանդ, որ Ղասաբը ընտրություն ունի, ռուսական է գնի, ասենք 1200 դրամով, թե մեր է գնի 2000-ով։ Լուծումը մսամթերքի արտադրության հիմնումն է տարածաշրջանում, որը թույլ կտա արագիրացնել ու առանց հերթերի։ Այստեղ չկա, тоես այդ միտքը, тоես можно реализовать при финансах, էլի ներդրումները պահանջում, որը այսօր չենք կարում, բայց դե էտել է աշխատելու միջոց, էտել է աշխատելու ձև ու գիտեմ, թե լավը եկամտաբեր կլինի։ Հայաստանից երկարատև բացակայությունից հետո Սպարտակը վերջերս է յուրացրել տեղական շուկայի ու կլիմայի առանձնահատկությունները։ Քանի տարի կարկուտից տուժել է, անհաջողություններ ունեցել նաև խոզաբուծության գործում, բայց նորից ոտքի կանգնել, սովորել ու առաջ շարժվել, այլ կերպ չի լինում, ասում է։ Սիբյա պավերից էլ ու ոչ միայն պրոստը պավերից նստել ու սպասել բանի հրաշքի, այլ ամեն օր մի գործ անել, չի սպասել, որ
Եսօրվա առած արդյունքը երկու օրից եթե չլինի հիասթափվել, չէ, այսօր կարող անես, բայց մի տարից հետո այդ արդյունքը սպասես ու ստացվի։ Խոզերին կերակրելու համար դաշտեր մշակել է պետք, անկախ նրանից, որ վերջին տարիներին կարկտահարության դեպքերը շատացել են, ասում են։ Սա հասկացել են նաև ապահովագրական ընկերությունները և այրումում մեկ տարի կարկտահարության դեմ ապահովագրություն կազմակերպելուց հետո այս տարի ներդրել են միայն ցրտահարության ու հրդեհի դեմ։ Այս տարվա բերքը չեն ապահովագրել, նշանակում է, ձախողվելու ռիսկերը մեծ են։ Կարկուտը հանել են, դե մեր մոտ էլ հիմնական վտանգը կարկուտ։ Երևի սրախավոր կամպանիան տեսա, որ սնամի ձելեի մեզ նիստոյիտ, հա, դե ինչ ասենք, կարևորն է նա, որ մենք բան չարինք, չփոշմանենք էլի մեր արածի։ Ոչ մի կարկտահարություն կամ ձախողում չի կարող ստիպել Սպարտակին կրկին բախտ որոնել դրսում, ասում է, թեկուս փոքր եկամուտ ստանալով ապրելու է գյուղում։ Ես հույս ունեմ, թե այդ օրը չի գա, որ ես որոշեմ ստեղն գնամ, ի վսյո, ատամ կակ բույտ, մենք մեր փայինն անում ենք, ու դժգոր չենք, աստու փառք, նիշկույին, բայց դե դրսից լավ է հաստատ։ Սպարտակի օրինակը դատարկվող փոքր այրումի համար վարագիչ է դարձել, շատ երիտասարդներ են կպել հողին, սկսել զբաղվել անասնապահությամբ։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Կարմիր աղեք տանող մոտ 4 կիլոմետր երկարությամբ գրունտային ճանապարհը վարար անձրևներից հետո դժվարանցանելի է դառնում երթևեկող ավտոմեքենաների համար։ Վարորդներն ասում են, ճանապարհին խորը ջրափոսեր են առաջանում, որոնք հաղթահարելուց հետո ավտոմեքենաների մոտ անսարքություններ են գրանցվում։ Գյուղապետարանի կողմից ճանապարհը պարբերաբար հարթեցվում է, իսկ գյուղի բնակիչների մեծ մասն ավտոմեքենաներ ունեն ու վարորդների կարծիքով խնդիրը վերջնական է պետք լուծել ասֆալտապատման միջոցով։ Քաղաքը, որ եթե ցեխոտ ավտո գա, դա կարմիր աղեք ու մեքենաներից է։ Մեզ այ գնում են կողքի գյուղ գալի, մեզ էրիք է, բայց կողքի գյուղից գնամ Երևան գամ, դու չես գալի մեքենան քշվել է, թե չի քշվել։ Եթե ուզենաս ավտոն լվանաս ու մի տեղ գնաս, ձև չկա, պտի գնաս հարևան գյուղում լվանաս, նոր գնաս։ Կարմիր աղեք բնակավայրի վարչական ղեկավար Վաչագան Հովանիսյանի խոսքով 2016 թվականին ճանապարհը մի տեխնոլոգիայով ներոգել են դարձրել այն գրունտային։ Ըստ այդ տեխնոլոգիայի յուրաքանչյուր 6 ամիսը մեկ անգամ այն հարթեցնել է պետք, սակայն գյուղը համապատասխան տեխնիկա չունի։ Հիմա երբ ջրափոսերը հարթեցնելու անհրաժեշտություն է առաջանում, այլ միջոցներով են իրականացնում, իսկ հարցին, թե արդյոք ասֆալտապատման ծրագիր չկա, Վաչագան Հովանիսյանն ասում է, որ ճանապարհը հիմնանորոգելու համար մեծ գումար ներ են պետք, խնդրի մասին Ալավերդու համայնքապետարանում տեղյակ են, բայց այս պահին այն լուծելու որևէ հաստատված նախագիծ չունեն։ Համաձայն մայիսի 29-ին մարզպետի տեղակալ Նարեկ Ղուշյանի հետ ունեցած հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածության տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հարցերով Տավուշի մարզում համակարգման առաջին հանդիպումը։ Հիբրիդ տարբերակով կազմակերպված հանդիպմանը ՄԱԿ-ի փախստականների հարցերով գրասենյակի ներկայացուցիչ ժամանակավոր պաշտոնակատարտիկ Ֆենոլեն Քոստերը և նույն կազմակերպության Գորիսի գրասենյակի ղեկավար Սահականուշ Եղիազարյանը մարզպետի աշխատակազմի համայնքապետարանների սոցիալական աջակցության տարածքային կենտրոնների մարզում գործող միջազգային կառույցների ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ քննարկել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց իրավիճակի հետ կապված հարցեր։ Թումանյանի համայնքապետարանի և բնության համաշխարհային հիմնադրամ Հայաստանի համագործակցության պահնի ձոր բնակավայրում վերանորոգվում է հերագնա արոտավայրեր տանող ճանապարհի առավել անանցանելի հատվածները։ Հիշեցնենք, որ օրեր առաջ տեղի ունեցավ Թումանյան համայնքի բնության համաշխարհային հիմնադրամի Հայաստանյան մասնաճյուղի և Պախրա համայնքային սոցիալական բնապահպանական հասարակական կազմակերպության միջև երկարաժամկետ համաձայնագրի կնքման արարողությունը, որով սկիզբ կդրվի համայնքի էկոլոգիական միջանցքների ստեղծման աջակցություն տարածաշրջանային ծրագրի մեկնարկը համայնքի 4 բնակավայրերում՝ Դսեղում, Մարցում, Լորուտում և Աղնիձորում։ Շառնակում ենք թողարկումը։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը հուլիսի 3-ին պատրաստվում է հանդիպման հրավիրել քաղաքական դաշտի բոլոր ուժերին, իսկ դրանից առաջ այսօր մեկնել է Սյունիքի մարս։ Նշենք, որ 3 Սուրբ Աննա եկեղեցու բակում կայացել է Տավուշը հանուն հայրենիքի շարժման հավաքը։ Բագրատ Սրբազանը նշել է, որ հանդիպման կկանչեն նրանց, ովքեր ի սկզբանե իրենց կողքին են եղել, ըստ նրա այդ ուժերով քաղաքական մեծ կամ փոքր խորհուրդ կկազմեն, կորոշեն ձևաչափը և դարվելու է, որպեսզի ներգրավվածության աստիճանը մեծանա։
Հայաստանի Հանրապետության սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Լոռու մարզային կենտրոնի տեսուչները ստուգում են իրականացրել էլիտ ֆուդ սահմանափակ պատասխանատվության ընկերությանը պատկանող հանրային սննդի օբյեկտում, որի ընթացքում կատարել են ապրանքատեսակների նմուշառում և հանձնել լաբորատոր հետազոտության։ Ըստ լաբորատոր փորձաքննության արդյունքների, աղցան, վարունգով, մածունով և խնձորի հյութ նմուշները մարեաբանական ցուցանիշներով չեն համապատասխանել կանոնակարգերով սահմանված պահանջներին։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի որոշմամբ հանրային սննդի օբյեկտի արտադրական գործունեությունը կասեցվել է։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տեսուչները վերահսկողական միջոցառումներ են անցկացրել նաև Տաշիրի հանրահայտ Դուստր Մարիաննա սահմանափակ պատասխանատվության ընկերությանը պատկանող կաթի ընդունման կետերում։ Դրանցից 4-ի՝ Գեղարքունիքի մարզի Ճամբարակ քաղաքում, Արագածոտնի մարզի Արագած, Սյունիքի մարզի Գորհայք և Շիրակի մարզի Զույգախփյուր գյուղերում գործող կետերի սանիտարահիգիենիկ պայմանները չեն համապատասխանել իրավական նորմերով սահմանված պահանջներին։ Տեսչական մարմնի ղեկավարի որոշմամբ Դուստր Մարիաննա ընկերությանը պատկանող կաթի ընդունման վերոնշյալ կետերի արտադրական գործունեությունը կասեցվել է, սահմանվել են խախտումներն ու անհամապատասխանությունները վերացնելու ժամկետներ։ Մշակութային Ալավերդու հունական համայնքի Կալիոպե երգչախումբը ղեկավարությամբ Գոհար Ավլաստիմովայի հունիսի 27-ին Մինորա մշակութային կենտրոնի հետ համատեղ մասնակցել է Վրաստանի Հանրապետության Բաթումի քաղաքում կայացած Wonderland միջազգային մրցույթ փառատոնին։ Պրոֆեսիոնալ ժյուրիի գնահատականներով երգչախումբը զբաղեցրել է առաջին պատվավոր հորիզոնականը, բարձր պահելով Հայաստանի և Հունաստանի անունը։ Մրցույթին մասնակցել են 10 ու ավել պետություններ տարբեր անվանակարգերում ավելի քան 700 մասնակից։ Խմբում ընդգրկված էին Ալավերդու մանկական արվեստի դպրոցի ուսուցիչները, տնօրենը, երգչախմբի խմբավար Արմին Ղազանչյանը, Ալավերդու լազուր ժողովրդիկների համույթի երաժիշտները ղեկավարությամբ Սարգիս Ալեքսանյանի։ Երգչախումբը Հայաստան կվերադառնա հունիսի 30-ին։ Լոռու մարզպետի տեղակալը Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինին Սպիտակ համայնքի ղեկավարի մասնակցությամբ Սպիտակի դրաստամատ Տեր Սիմոնյանի անվան թիվ 2 դպրոցում ներկան եղել Հույս Հայաստանի համար մարդասիրական ընկերակցության միջոցներով վերանորոգված դասասենյակների բացման հանդիսավոր արարողությանը։ Կազմակերպության միջոցներով վերանորոգվել են դպրոցի դասասենյակների հատակներն ու պատուհանները։ Հունիսի 17-ից 25-ը ֆուտբոլի մարզադպրոցի խաղադաշտում անցկացվել Հուսո գավաթ ֆուտբոլի բակային մրցումները։ Այն անցկացվել է Վանաձորի համայնքապետարանի աշխատակազմի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի միջոցառումների պլանի համաձայն, նպատակ ունենալով կազմակերպել դպրոցահասակ երեխաների ակտիվ հանգիստը, ձևավորել առողջապրելակերպ, զանգվածային դարձնել դեռահասների և պատանիների շրջանում ֆուտբոլ մարզաձևը ի հայտ բերել և մարզական խմբերում ընդգրկել հեռանկարային մարզիկների։ Հաղթող և մրցանակակիր թիմերը պարգևատրվել են Վանաձորի համայնքապետարանի կողմից սահմանված գավաթներով, մեդալներով և պատվոգրերով, իսկ 5 լավագույն խաղացողները ըստ օղակների պաշտպան, կիսապաշտպան, հարձակվող, ռմբարկու և դարպասապահ պարգևատրվել են հուշանվերներով և պատվոգրերով։ Խաղերն անցկացնելու համար մրցավարներին ևս հանձնվել են շնորհակալագրեր։ Վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 29-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, հունիսի 29-ին կեսօրից հետո առանձին շրջաններում, 30-ին հուլիսի 1-ից 3-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ։ Հուլիսի 1-ից 2-ին առանձին հատվածներում անձրևները կլինեն ինտենսիվ, քամին կլինի հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 29-ից հուլիսի 1-ին ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի 2-ից 3, Լոռիում և Տավուշում 5-ից 7 աստիճանով։ Լոռու մարզում հանգստյան օրերին, գիշերային ժամերին պետք է սպասել 7-ից 12, ցերեկները 13-ից 20, Տավուշի մարզում հանգստյան օրերին գիշերները կլինի 11-ից 16, ցերեկային ժամերին այստեղ պետք է սպասել 15-ից 24 աստիճան տաքություն։ Ավարտված է մեր եթերը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։